Նիկոլ Փաշինյանի պատմամբ սահմանին իրավիճակը լարված եւ դինամիկան աճողական է։ Նա հավանական է համարում, որ հայկական զինված ուժերի ներկայացուցիչները կփորձեն գերի վերցնել Թշնամու զինծառայողներին, հետո ադրբեջանցիները կփորձեն պատասխան քայլ անել։ Իմ գնահատականը այն է, որ իրավիճակը չհանգուցալուծելու պարագայում այս սադրանքը անխուսափելիորեն կարող է վերածվել բախման, լայնածավալ բախման։ Իրավիճակից դուրս գալու համար Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ առաջարկով։ Նա Ադրբեջանի կառավարությանն առաջարկեց երկու ստեկ հետ քաշել ստորաբաժանումները։ Մենք պայմանավորվում ենք, որ շատ արագ երկու կողմերի զինված ստորաբաժանումները, այսինքն զինված ուժերի ստորաբաժանումները հայլային եղանակով հեռանում են սահմանից։ Փաշինյանը առաջարկեց, որ այդ հատվածում սահմանագծի երկայնքով տեղակայվեն Ռուսաստանը կամ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահություն ներկայացնող միջազգային դիտորդներ։ Ես ուզում եմ ընդգծել, որ խոսքը սոտք խոզնավար հատվածի մասին է, որը տվյալ դեպքում հենց այս հատվածում է սահմանային լարվածություն առաջացել։ Փաշինյանի առաջարկած այս պլանի հաջորդ փուլով կսկսվի սահմանային կետերի ճշգրտումը։ Սա է իմ առաջարկած պլանը, որը եթե Ադրբեջանը իրոք խնդիր ունի սահմանային կետերի ճշգրտման հետ, այս պլանը մերժելու որևէ պատճառ պետքա չունենա։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ այս ճանապարհով չգնալու դեպքում իրավիճակը դուրս է գալու վերահսկողությունից։ Զորափարոյան, ժամը լրատվական։